Հայր ջան, բարև, բարի գալուստ Gaming Time Alik. Ինչպես միշտ ժողովուրդ, էլի առավոտ ժամը 7-ն է, ես նկարում եմ վիդեո առավոտ շուտ ձեր համար, ու այսօր մենք խաղալու ենք Մահացու ջրեղեղ BMG Drive-ում, ոնց տենում եք, այսօր մենք խաղալու ենք այս սիրուն հավեսվեր, արա եկավ ջուր, եկավ, վայ արա, մի վարկյան ժողովուրդ. Ինչ հայի ասում ժողովուրդ, ոնց տենում եք, այսօր խաղում ենք ես հրաշք Ferrari-ով, Ferrari F8, ինչ պետք է անենք ժողովուրդ, պետք է բաժանորդագրվենք ալիքին, անպայման լայք ենք ու հավանենք վիդեոն ու տարածենք ու հավաքենք 444 լայք, ամենակիչը, դեն Rolls-Royce-ը ուրամտե, ամենակիչը ժողովուրդ, ու այդ դեպքում մեկնաբանություններում ձեր գրած մեկնաբանություններից ամենաշատ լայք հավաքածը, եկավ ջուրը, գնացինք կհաղթի ու հաջորդ սրան կփորձենք այդ հաղթած ավտոն, գաստո, գնացինք ժողովուրդ. Դրա համար պետք է գրեք համել մեկնաբանությունում ձեր ուզած ավտոն։ Արա Ferrari-ն իհարկե շատ, արա շատ արագ է, շատ ճարպիկ է, ժողովուրդ ջան։ Բայց դրա հետ միասին էտի ներս չի որ շատ լավ է, պետք է զգուշ լինենք, որ չխփենք աղբեր, չընկնենք, չխփենք, չջարդենք, չվնասենք ավտոն, թե չէ չենք ձգի միջև վերջ։ Գաստու, գաստու, ցոլակ կարպիչ։ Այս Rolls-Royce-ն էլ են ուրեր մտե, կայնի լարա, վախար ես ինչ վատ, ըլը ոնց, արա, ապսոս այդ ավտոն, ծաղցի տակ կնգնես, արդեն ընգավ, վայ, արա, վայ, արա, վայ, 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 լեն ուրանք, են ուրեն ընգե, ես ավտոն շատ վտանգավոր ավտո է ժողով, շատ վտանգավոր է, որտեմ ինք շատ արագա ու ճարպիկ, կտրուկ աղպեր, ռուլեց ծալմ ես, ռեսկի պտտվումը, թեքվումը, շատ ա ինքը ճարպիկ ու արագ, կամանց, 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 ես ինչ արինք արա, սենց չենք ծգի չէ, եսի մի փորձ ժողովուրդ, գնացինք երկրորդ անգամ փորձելու, ժողովուրդ, եկավ ջուրը, եկավ ջուրը, եկավ ջուրը, գաստու, գաստու, ստե կամանց ստե միշտ ավարյա է լինում, արան ենց արագը աղպեր, սրանով դժվար տեղ հաստենք, գազ ես տալի գնում այ, ինչքան տալիս ես այդքան արագություն հավաքում, չես կարում չտաս, հլո ես ինչեր է անում, Ferrari F8, շորդ, ճիշտը որ ասեմ Ferrari-ներ ես չունեի, BMG-ում չգիտեմ ինչի, դու մի տարի առաջ մի հատ ունեի ոնց, որ հետո ճնջվես թե ինչ եղավ չեմ հիշում, հիմա մի հատ Ferrari-ների պակ եմ քաշե աղբեր, լիքը Ferrari ունեմ, տարբեր ձեպերի, տարբեր ճաշակի աղբեր ջան, տարբեր գույների ու տարբեր չափսերի ու տարբեր ռասայի աղբեր, հենց որ Ferrari-ներով լիքը վիդեոներ է սպասվում, արա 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 ես ինչ արե, կամանց ես այնի է գալու Rolls-Royce-ը, հելը որ լավը թութութու ստեղ էր չէ որ եկան կարագության տակ, կամանց, կամանց, աղբեր ջան, ասֆալտը այդքան է լավը չի եթե ինչ, վայ արա, կամանց, կամանց, ժողովուրդը լեկեք նոր կամերա ունեմ BMG Drive-ում, ու նոր կամերայով փորձենք խաղալ, այս, էսի ոնց որ ուրիշ խաղալ լի սրանով, այս կամերայով, ինքը գոնը չնի խաղերի կամերայ է սարքում, մի վարկյան, արա չխպես, նայեք ինչ ձևան, դու իրան չես կարում թեքես, ինքը ինքն է բան անում, ինքը մնում է իրա տեղում լրիվ դրիֆտ անելու բանը, ու նաև սենց է քշելու, ինչի մենակ դրիֆտ, ժողովուրդ ալիքում ովքեր որ չեն տեղ, վայ արա ոչինչ էտի, հետևի աչկոմի շիթներ, լավ պրծանք, ժողովուրդ ովքեր որ չեն տեսել, ասեմ որ ալիքում դուրս է եկել լրիվ նոր խաղ, որը դեռ դաժե չկա որ քաշեք, Steam-ում դեռ դուրս չի եկել, այս ամսվա փետրվարի վերջա դուրս գալու, բայց ես արդեն խաղում եմ ժողովուրդ, կոչվում է Pacific Drive, ժողովուրդ, Delong Drive-ը գիտեք շատ եք սիրում, հա պատկերացրեք Delong Drive-ը, շատ լավ, իդեալական սյուժեով, սյուժե ունի, շատ բոմբ սյուժե ունի այդ խաղին,
ultra graficaiov, fapt ce s-a sigur tălăm tu ai vet capul nețo, nu capel ciuni ce știa să zic, aici eli aftoiov tens că nu mes vizivate să anum. Baiți, es haga jovut, ultra graficaia, realistici graficaia, super sujet uni, super bomb mecanica uni, u lica aveți panel uni mece. Mi se de artenca jovut, e te activernec, hastat kșaruna geng. Nu ies vor xagalu am et xagă vor te vizi șate ta concret. Ui ete activ din ecet xagi video ne livra. Oi na ke sara chi seria livra. 444 like habakek. Baci em vor et xagam im hamar hamel knakaram tsem YouTube im alik. Șat haves xagă vor bomb xagă. Sen de long drive et chese kara hamemat es eli amotila. Arten motor jourt nai. Voi voi voi. Motor degnet, sen zah nerkevi ankyunum gazaragum darav, nshanakuma inchvor ban vnasvuma motori vra. Motori mej. Che che! Orais vonts phagtserink, tesar vonts motav vara ambale. Esi nor kamera jourt. Ara ara, esi inch'er anum? Այդ խաղը կոչվում է Pacific Drive, հետաքրքիր խաղ ժողովուրդ։ Ու կարամ ովքեր չեն տեսել Էլկու Բարովսկիս բասեմ, 1945 թվականին ինչ որ օլիմպիական անունով տենցա կոչվում է թերակղզին, թերակղզու վրա, հույս ունեմ չեմ սխալվում, ճիշտ եմ հիշում, 1945-ին էր ոնց որ ինչ որ փորձեր են անում նոր տեխնոլոգիաների ու այդ փորձերը շատ վատ արդյունք են տալի, որի արդյունքում, որի հետևանքով ժողովուրդ ինչ որ վատ բաներ է ստեղծվում, մտի արդեն խաղի ընթացքում կպարզվի ինչ էր, ու 1955-ին ժողովուրդ, որովհետեղ ոչ մեկ չմտնի ու դուրս չգա, այդ թերակղզու 4 կողմը 300 մետր բարձրությամբ պատեր են պատում, շատ լեն, շատ պինդ, որովհետեղից ոչ մեկ դուրս չգա ու ներս չմտնի, որովհետև էտի շատ վտանգավոր բաներ է ստեղծվել այդ փորձերի արդյունքում, ու ձախողվել է, իրանց ուզած բանը չեն կարացել սարքեն, ու վատ բաներ է ստեղծվել փորձերի արդյունքում, ու ժողովուրդ, ինչ որ մեկը 1998 թվականին արդեն, ախպեր, վայ արա, լավ էլի, հույս ունենք քշվում է նորմալ, հա, արա, քշի, արա, այ Ավտոյս դեմ են ինչ արեց, արա, եկա եկել ենք, աղպեր, լավ էլի, միջավերջ նորմալ հասնենք, դեմի շատերը, աղպեր, կարիլոն, կապոտը, մի խոսքով ժողովուրդ, 98 թվականին արդեն ինչ-որ մեկը, ինչ-որ դակումենտներով, թղթերով բան գալիս է այդ թերակղզու մոտ, երևի ուզում է մտնի ինչ-որ տենա ինչ ա, ոնց ա, ինչ ա եղել էլի, պարզի ինչ ա, չգիտեմ էտի, դեռ պարզ չի, ու էտի մենք ենք, մտնում ենք ու ինչ-որ մի բան մեզ ճանապարհին քաշում գցում է այդ թերակղզու այդ պատերից ներս, ու մենք ատե պտի վիժիվատանենք, ավտո ենք գտում, ավտո սարքենք, ընդե մարդիկ եկան ուրիշ, ներս չի չկան, մի խոսքով շատ հավես է ժողովուրդ, համ մեխանիկան, համ գրաֆիկան, համ սյուժետը շատ լավն է, դա անպայման պետք է խաղացվի, անպայման պետք է լայքվի, տարածվի, նայվի, ու պլուս, որ այդ խաղը դեռ չկա Steam-ում, որ առնեն ժողովուրդը, բայց ես խաղում եմ ժողովուրդ, ու կարելի ասել, ես դες բանը չեմ սիրում, բայց լավ ասեք, մի անգամ եմ մենք ասենք, առաջին հայկական YouTube-ում, հավայ, այստեղ պրոցի թե մարդ մտավ, մի քիչ վնասվել է արդեն ավտոն, շատեր մթերը, կապոտ բան կռիլով, բայց ոչինչ, սրան պետք է անցնենք, ուֆ, ուֆ, փոսը, չէ, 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 ֆու, լավ պրծանք տորմուս տվենք, մի թեթևը փախցրենք, թե չէ անիվները, որ վարի գնաց, մնացածը հեչ, մատորն ու անիվներն է, որ վարի չգնա, ես կամերայով մոտ է էլ ինքը, ավելի հավես է խաղալի, եթե ինչ, եկենք հասանք, բենզա կալոն կա, ժորդ բան չի մնացե, պետք է հաղթենք անպայման, ես հավես չունեմ, այսքան նորից ես ավտով գամ, արի անցի, վայ արա, անցի, վայ, էսի խիպչացավ, խփել եք արա, արա այս փոստն է ընկել, լավ ջոգի,
Ferrari F8-ով ենք ժողովուրդ. Այ, արա Արա Rolls Royce էլի. Իհարկե E. Արա ես ինչ եղավ մատորին. Ժողովուրդ թքինք. Մատորը վարի գնաց աչքիս. Վայ արա. Ժողովուրդ, էսի կապչունի, էտի ավտոից արդեն, եթե մատորը վարի գնաց. Մենք մատորին բան չեն կարա, հենց սկզբից էլ նայ գազարագուներ դառը, հիմա էլ չի գնում ինչ որ. Եթե ինչ մատորին պրոստակ բան եղավ, վերականգնում ենք ավտոն. Չէ, լավ դզվեց. Չգիտեմ ինչի էր դենց եղել. Բայց դզվեց. Կարևորը դզվեց, ժողովուրդ. Բան չի մնացե. Ստե փոսա. Այն ավտոից հասկացա. Հետո նոր տեսա փոսը. Դավայ գաստու. Արա, արա, ինչ չեր են անում, այ աղբեր, հոպ. Սա ծախը մը. Կամանց. Caution under E. Ժողովուրդ, շարժիչը փշացավ, ոնց որ ասում էի, այդ դեպքում վերականգնում ենք ավտոն, մենք շարժիչին բան չենք կարա, եթե ինչ, վերականգնում ենք այսենց ու շարունակում, ժողովուրդ, էդի կապչունի, էդի ավտոից է, էդի մոդից է արդեն, երրորդ անգամ էլ որ փորձենք, այսքան քշենք գանք, էլի մատորը փչանալու է, իմաց չկա էլի, էդի արդեն մատորն ենք, ավտոն ենք վերականգնում, ոչ ասենք խփել ենք, որ փչացել է, ոչ բան, էդի մոդից է ավտոյի, նաղրուսկից բանալում, փչանում է, էլ ժողովուրդ. Միշտ տենց ենք խաղացել, այդ ձևի ավտոները տենց ենք անում. Կամանց. Այ որ խոսքի ստեղ խփեմ բան, ավտոն վարի գնա, այդ ուրիշ բան. Նորից ներքևից պետք է սկսենք, բայց հույս ունեմ, որ չեմ խփի, ավտոն վարի չեմ տա, որովհետև համարյա հաստում ենք ֆինիշին. Ես հավես չունեմ այդքան նորից գամ. Ու քանի որ այս ավտոն արագ է գնում, չնայած մենք շատ գազ չենք տալի, աշխատում ենք չտանք. Նայեք հլջերին, նայեք ուր ենք թողել, արա սպաս կամերան պտի փոխեմ, որ կարամ թեքեմ, հլջերին ուր ենք թողել, տարանքծով ծարավ հետ ենք բերում, ժողովուրդ, դելեք եկեք էլի են կամերան դնեմ, գնացինք, ուշադիր ստե, ես են թռնել ու տեղնա, որ միշտ ուզում եմ թռնեմ անցնելուց, բայց պետ չի, դավայ, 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 ես ինչ ծուխ եք անում, արա, բռնեք գրեք, աղբեր, դու գանեք, չի կարելի, ոյ, ոյ, քու օրը, ես ինչ չեր եմ անում, օրը, օրը, ցեխերը, ստե կամանց ա պետ, ստե պետ չի վռազել, ի, լրվավ ավտոն, վայ արա, խի, ես ինչ միացրեցի, ինչ որ բան միացրեցի. Ստե ինչ որ բան փոխեցի. Ի. Կարմիր է դնենք հլ այս տեսեքը. Մեզ գազարագույնն է պետք. Ժողովուրդ չեղավ սենց. Հետ ենք տալի արագությունով բանանենք, եսի ինչ այ աղբեր. Եթե ես ավտոստը լրվելու է, ուրեմն մենք եսի չենք հաղթի. Հլա արագության տակ փորձենք. Բայց գնալնանք լրվենք էլի. Արա լավ էլի այ աղբեր. Արագության տակ էլ չի լինելու. Լրվում է, չէ ժողովուրդ, տեսի ցեխերի մեջ չի լինում, սենց ենք անում, նու այս ցեխերը անցնում ենք, ասենք ավտոն եկավ, լրվավ չի անցնում, էվակուատրով եկել հանում ենք, կամ տրակտերով քաշում են, ժողովուրդ, ու ուրիշ ձև չկա, ավտոն է տենց, ու շարունակում ենք մեր ճանապարհը, ժողովուրդ ջան, շարունակում ենք մեր այս գեղեցիկ, վտանգավոր ճանապարհը, ինչի չեղավարը կամերան,
բայց ջոգի չէ ոս լրվավ ցեխերի մեջ բաբշա պետք չէ լրվեր չնայած շատ էլ բան ցեխերը երևի ոչ թե իր հազորությունը չէ երիկում ինքը լավ է գազ էր տալի այլ ինքը ցածրը պլուս տենց խրվել լրվել էր օրո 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 ուֆ էտի շլավ պարծանք օրո ներքև չէ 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 դզվի աբրիս մալադեց լավ դզեցինք ստեկամանց կամանց շխտենք ծառին բաչի մնացը ժողով հյուրանոցը անցել եք չէ միշում բայթեմ չէ բայց ոնց որ վերջնենք կամ անցել ենք ուշադիր չենք եղել անցել ենք որտև հասանք ժողով Այս էլ ֆինիշը ժողովուրդ ջան Բնակ իշկ ամերը այլ ենց ինչ դրիֆտի համար ժավեսով բանը անում Ժողովուրդ մենք եկենք հասանք ֆինիշ իհարկե մի քիչ դժվարություններով նու որ մատորը փչացավ սարքեցինք ճանապարհին աղբեր ջան բան եղավ անուն ինչա ցեխերի մեջ լրվեց եկավ տրակտորը քաշեց անեց ու տենց, բայց կարևորը հաղթեցինք ժողովուրդ, այսօր խաղում ենք մենք Bimage Drive-ի մարացու ջրեղեղի 17-րդ սերան, եթե չեմ սխալվում, խաղում ենք այս Ferrari-ով, Ferrari F8, ըլի ինչ հրաշ տեսք ունի, ու ինչը զորա ինքը ճարպիկ, ժողովուրդ, եթե ուզում եք, որ, հա, նախ չենք որանում, բաժանորդագրվենք ալիքին, հավանենք այսքան լայքինգ վիդեոն ու տարածենք, գնում ենք մեկտաբանություններում ձեր ուզած ավտոն, ու ամենաշատ լայք հավաքած մեկտաբանությունը կհաղթի, Ու եթե այս վիդեոյի վրա մենք հասնենք, դուք հասնեք 444 լայք ամենակիչը, ապա այդ հաղթած ավտոն հաջորդ սերիայում կփորձեմ։ Եթե չէ, ուրեմն ես կընտրեմ ինչ-որ մի ավտո ու կփորձենք։ Դեն ջորջ ջան, լավ մնացեք, կհանդիպենք հաջորդ վիդեոյում։